Բարև ձեզ, ժամը 18-ն, դուք դիտում եք Մամբեն Հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստակամություն է հայտնել բարձր մակարդակով բանակցություններ վարել Ուկրաինայի հետ։ Այս մասին հայտնում են լրատվամիջոցները, վկայակոչելով չինական հեռուստատեսությանը։ Տեղեկությունը տարածվել է Վլադիմիր Պուտինի և Չինաստանի նախագահ Սի Ցզինպինի հեռախոսազրույցից հետո։ Ըստ տեղեկությունների, Սի Ցզինպինը ռուս գործընկերոջն ասել է, որ կաջակցի Ուկրաինայում հակամարտության բանակցային կարգավորմանը։ Տեղական լրատվամիջոցների փոխանցումը Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցում բարձր մակարդակով բանակցությունների պատրաստակամություն է հայտնել։ Կիևում ոչնչացվել է ռուսական դիվերսիոն խմբերի մի մասը։ Ուկրաինայի մայրաքաղաքում դեռ լսվում են պայթյունների ձայներ։ Օբոլոն թաղամասում նկատվել է ռուսական ծանր տեխնիկայի տեղաշարժը։ Միևնույն ժամանակ պարզեցվել են պաշտպանության բանակի շարքերում ընդգրկվելու ընթացակարգերը և վերացվել տարիքային շեմա։ Հիվանդանոցներում հերթեր են գոյացել, որտեղ քաղաքացիներն արյուն են հանձնում վիրավորներին փրկելու համար։ Մենք մեր երկնքում լսեցինք և մեր հողի վրա տեսանք, որ արևմուտքի պատասխանը և գործող պատժամիջոցները բավարար չեն։ Այս մասին հայտարարել է Վոլոդիմիր Զելենսկին։ Ուկրաինայի նախագահի խոսքով Ռուսաստանը վաղթը ուշ պետք է բանակցի Ուկրաինայի հետ, որպեսզի վերջդրվի ռազմական գործողություններին։ Ուկրաինայի նախագահը նշել է, որ հարձակման են ենթարկվում և զինվորականները, և քաղաքացիական անձինք։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ստում է, երբ խոսում է Ուկրաինայի չեզոք կարգավիճակը քննարկելու պատրաստակամության մասին։ Նախարարի խոսքով Ուկրաինայի ղեկավարը բաց է թողել անվտանգության շուրջ բանակցությունների հնարավորությունը։ Ավելի վաղ Զելենսկին հերթական տեսախորդի ժամանակ հայտարարել էր, որ չի վախենում Ուկրաինայի չեզոք կարգավիճակի հարցով բանակցել Մոսկվայի հետ, սակայն հարցրել էր, ով կտա անվտանգության երաշխիքներ և ինչ երաշխիքներ կլինեն դրանք։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը նշել է, որ Ռուսաստանը կբանակցի, երբ ուկրաինական զինված ուժերը վայր դնեն զենքերը։ Նախարարի խոսքով Ռուսաստանն Ուկրաինայի ներկայ իշխանությունը ժողովրդաբարական չի համարում։ Ռուսաստանը կապահովի Ուկրաինայի ապա ռազմականացումը և ապա ազգայնականացումը։ Մենք չափազանց շատ ենք տուժել նացիզմից, ուկրաինացի ժողովուրդն էլ է տուժել, որպեսզի աչք փակենք այս ամենի վրա և անլուրջ մոտենանք հարցին, ասել է Լավրովը։ Խորհրդարանի արտահերտ նիստ չի կայանալ, Շալվա Պապուաշվիլու խոսքով օրակարգային երկու հարցերն էլ հակասում են կանոնակարգին։ Առաջին հարցը վարչապետին խորհրդան հրավիրելն էր, որը ոչ թե այս կերպ է արվում, այլ խորհրդարանի որոշմամբ, իսկ երկրորդ հարցը ընդհանրապես չի համապատասխանում կանոնակարգով սահմանված որևէ ձևաչափին։ Ըստ Շալվա Պապուաշվիլու, ընդդիմությունն Ուկրաինայի թեման օգտագործում են իր շահերի համար։ Հիշեցնենք, որ երեք ընդդիմությունը պահանջել էր արտահերտ նիստ գումարել, հայտարարությունը ստորագրել էր նաև նախագահը։ Դիմադիրկուսակցությունների ներկայացիչները քննադատում են խորհրդարանի նախագահի որոշումը, ըստ նրանց խոսնակը խախտել է կանոնակարգը, երբ այսօր չի բացել նիստերի դահլիճը և թույլ չի տվել ընդդիմությանը մտնել այնտեղ։ Ընդդիմադիրկուսակցությունների ներկայացիչները նշում են, որ իրենք պետք է դրամփակ նիստում խոսեին Ուկրաինայի հարցի շուրջ, իսկ Վրաստանը պետք է վերահաստատեր իր համերաշխությունն Ուկրաինային։ Դավիթ Զալկալյանի շնորհակալությունը հայտնել պետ դեպարտամենտի խորհրդականին աջակցության համար։ Արտաքին գործերի նախարարն իր Թվիտերյան էջում գրել է. Շնորհակալություն մեր հիմնական ռազմավարական գործընկերոջը Ամերիկայի Միացյալ Նահանգներին, մեր ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանն անցասան աջակցության համար։ Այս վճռորոշ պահին միասնությունն ու գործընկերությունը չափազանց կարևոր են եվրոպական անվտանգության համար, Վրաստանը համերաշխություն է հայտնում Ուկրաինային։ Դերեկ Չորեն գնահատել է նաև Դավիթ Զալկալյանի հետ հեռախոսազրույցը։ Ես խոսել եմ Վրաստանի արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանի հետ Ուկրաինայի ուղղությամբ Ռուսաստանի անհիմն և չարդարացված հարձակման ու Վրաստանի օկուպացիայի մասին։ Մենք միասնական ենք Ուկրաինայի և Վրաստանի հետ, աջակցելու նրանց ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, գրել է Դերեկ Չորեն։ Զբոսաշրջության ազգային վարչությունը մինչ այս պահը օգնություն է ցուցաբերել մոտ 100 ուկրաինացի զբոսաշրջիկի։ Նրանց հյուրանոցներում տեղափոխելու գործընթացը շարունակվում է։ Զբոսաշրջության ազգային վարչությունը հրապարակել է նաև թերգծի համարը 0800 800 909։ Զանգահարել կարող է ցանկացած ուկրաինացի և կստանա օգնություն։
Վրաստանի վարչապետ Իրակլին Ղարիբաշվիլին նշել է, որ Վրաստանը պատրաստ է մարդասիրական օգնություն ցուցաբերել Վրաստանում գտնվող Ուկրաինայի քաղաքացիներին։ Ինչ վերաբերում է մեր ձեռնարկած քայլերին, ասեմ, որ իմ հանձնարարությամբ 3 արտաքին գործերի նախարարը ներգրավվել է և մասնակցել ԵԱՀԿ մինիստերիալին, որը կազմակերպել էր Եվրամիության օվանու ներքո։ Մենք իհարկե այստեղ նույնպես լիակատար համերաշխություն և քաղաքական աջակցություն ենք հայտնել Ուկրաինային։ Իմ հանձնարարությամբ Վրաստանում Ուկրաինայի դեսպանին փոխանցել ենք նաև ուղերձ, որ պատրաստ ենք մարդասիրական օգնություն ցուցաբերել Վրաստանում գտնվող Ուկրաինայի քաղաքացիներին և իհարկե այս գործընթացը կշարունակվի մեր հնարավորությունների սահմաններում, նշել է վարչապետը։ Մեր կառավարությունն իր հնարավորությունների սահմանում անում է ամեն ինչ, որպեսզի Ուկրաինային և Ուկրաինացի ժողովրդին քաղաքական և հումանիտար օգնություն ցուցաբերի։ Այս մասին նշել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Նրա համար անընդունելի է ինքնիշխանության վրա հարձակումը և ռազմական գործողությունները։ Այսօր խորհրդային օկուպացիայի օրն է։ Երկրի ողջ մասշտաբով, ինչպես նաև երկրի սահմաններից դուրս գտնվող Վրաստանի դիվանագիտական շենքերից իջեցվել են բոլոր պետական դրոշները։ Խորհրդային օկուպացիայից անցել է 101 տարի։ Վրաստանի խորհրդանի որոշմամբ փետրվարի 25-ը հաճակվել է խորհրդային օկուպացիայի օր։ Եվ ըստ թվերի վերջում օրվա կորոնաթվերի մասին, Վրաստանում նախորդ 1 օրվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսի 7482 նոր դեպք, ապակին վել 14603-ը և մահացել 32 մարդ։ Վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 21.3%։ Այժմ կարևոր նորություններն այսքանն են, սպասեք մեզ գլխավոր թվարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։